Բարի լույս սիրելիներս։ Մի անգամ վանքի ճգնավորները հավաքվեցին քննելու, թե ով է եղել Մելքիսեդեկ քահանայապետը։ Ամեն մեկն իր մտածումներն ու կարծիքը հայտնեց։ Երբ հերթը հասավ Աբա Կոպրիոսին, նա 3 անգամ հարվածեց իր շուրթերին ասելով. «Վայ քեզ Կոպրիոս, վայ քեզ Կոպրիոս, վայ քեզ Կոպրիոս, որ թողած Աստծո կողմից մարդուն հանձնարարած գործերը քննում ես այն, ինչը նա քեզանից չի պահանջել»։ Այս լսելով եղբայրները ծրվեցին ամեն մեկ իր խոցը։ Կարծես թե ոչինչ փոխված չես կյանքում, սիրելիներ։ Այսօրվա մարդն էլ քննում է այն, ինչը որեն հանձնարարված չէ։ Անհանգստանում է, մտածում է, խոսում է, գործում է այնպիսի բաների մասին, որ իրեն հանձնարարված չէ իր հոգու փրկության, եւ ընդհանրապես իր կյանքի հետ որևէ կապ չունի։ Բայց ինչը որ հանձնարարված է մարդուն, սիրել, ներել, գնահատել, արժևորել, հոգ տանել, ողորմություն անել, այս հարցերը մարդը չի քննում, կարծես թե Աստված այս մասին իր հետ չի խոսել կամ իրեն ոչինչ չի հանձնարարել։ Մենք ավելի շատ հետարկում ենք ուրիշի կյանքով, ուրիշի սխալներով, ուրիշի մասին բամբասելով, քան ինքներս մեր հոգու ներսը քննելով, տեսնելով։ Եվ քանի որ այս մեկ շաբաթը ավակ շաբաթն է, Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի վերջին օրերն է, մենք պետք է մոտենանք նրա հրաշափառ հարությանը, այս խորհուրդն է մեզ դրված, որ ինքներս մեզ քննենք, եւ այն ինչ որ մեզ հանձնարարված է, մենք դրա մասին պիտի մտածենք ու խորհենք։ Եթե դու ամեն օր խոսես այն ամենի մասին, ինչը որ քեզանից Աստված չի պահանջում, չի հետարկվում, դու ոչինչ չես անում, դու դառնում ես դատար ծնծղա, ձայն ես անում, բայց որևէ մեկը դրանից չի օգտվում։ Եվ որպեսզի դու այս կյանքի մեջ օգտակար լինես, նախ եւ առաջ գործիր, սիրո գործերը կատարիր, ողորմության գործերը կատարիր, աղոթքի կյանք ապրիր, ներողամտությամբ ապրիր, եւ Աստված քեզ կտա այն բոլոր պատասխանները, որը քո կյանքում քեզ համար հետաքրքիր են։